Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք ենք Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի անդամ վան գործողության խմբապետ Վազգեն Սիսլյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սիսլյան։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն ձեզ էլ։ Պարոն Սիսլյան, այսօր ուզում եմ զրուցենք հայկական լեգիոնի դերի եւ նշանակության մասին հենց հայության կյանքում, ինչպես նաեւ Կիլիկիայի համար։ Նախ սկսենք Հայկական լեգիոնի իմաստի մասին, ու սա գերեւի ամբողջ մեր հայկական գամավորականների պատմության մի դրվագ է, ու կարևոր դրվագ, քանի վերաբերվում է ցեղասպանությանը այդ թվականներին։ Դրանից առաջ, եթե ես պատմաբան չեմ, որ չգիտեմ ինչ բացատրեմ, ճիշտ ասած, բայց պատմության ընթացքում ինչքան եղեր են հայկական խումբեր, հայկական չոգատներ, հայկական գամավորականներ, տարբեր պետությունների, մեծ պետություն կամ փոքր պետություն, այնտեղ իրենք որպես գամավոր քնածեր ու պայքարեր են ժողովուրդների ազատության համար, եւ այլն, եւ միշտ դավաճանվեր են, մանավանդ հայերը, ավելի փոքր խումբով մարդիկ ներկա եղած են, հասեր են իրենց նպատակներին, այսինքն այդ պետությունները ինչ որ պետք է քննահատեն, իսկ հայերին ոչ։ Հիմա սրա մեղքը մերն է, թե այդ օտար պետություններն են, որ հայերին չեն ուզում մի քիչ զարգանան։ Գրեթե միշտ հայերին առաջին պլան են մղել, բայց երբ որ եղել է պատերազմ, երբ որ եղել է ինչ որ ավելի վատ գործողություններ, ինչներ պատճառ արդյոք աշխարհը չի սիրում հայերին։ Ես չեմ կարող ասել, այս ռոմանտիկ բաները սիրելը չի սիրելը, նախ մենք մեզ սիրենք, մենք մեզ ճիշտ կնահատենք, հետո ուրիշին, հիմա շատ հետաքրքիր է, բոլոր դեղերը մենք կամավորներ ունեցել ենք, ու երբեք մենք Վիկրամ Մեծեն հետո նորմալ մենք մերը չենք ունեցած, որ մերը ապացուցենք, ես զարմանում եմ այդ բոլորի վրա, օրինակ ես քիրքը, որ հետս բերեր եմ գերևի, միատ տեսեք, ու առաջի տողերեն քրված է, զոհապերություն և դավաճանություն, այդե մինչև երբ, երկրորդ համաշխարհային պատերազմ, նորեն հայկական չոգատներ, նորեն հայկական քունթեր, գնացին, զոհվեցին և այլն, ու այսօր շատ է խոսվում հայ-թուրքական կամ հայ ռուսական հարաբերությունների մասին, մեկը Ամերիկա է ասում, մեկը Ռուսաստան է ասում, ու տեսնում ենք, որ արդյոք մենք որոշեր ենք, Ռուսաստանը ճիշտ կնահատում է մեզ, կամ ուրիշ ովև է մեկ պետություն, ոչ մեկը չի կնահատում, մենք էլ էստեղ նստած խաղում ենք, ով ավելի լավ խոսքեր պիտի ասի մեր մասին։ Իսկ հնարավոր է, որ մենք ավելի շուտ մենք մեզ չենք կարողանում ճիշտ գնահատել, դրանից է, որ մյուսները չեն հասկանում արժեքը։ Ես նախ ուզում եմ պրոբլեմը մեր մեջ տեսնեմ առաջի հերթին, մենք մերը ճիշտ գնահատենք, եթե այսօր հազարամյակներ մենք գոյություն ունեցել ենք, ուրեմն ինչ-որ մի արմատ կա, մի արմատներ կան, որոնք մեզ բահում է, պետք է գտնենք, ճիշտ կնահատենք մենք մեզի ու առաջ գնանք։ Դες հայկական միջավայրում միշտ ասում է, «Ադե մենք ազգ չենք, էլի էս ենք, էլի էդ ենք»։ Դեն չի կարելի։ Մենք շատ լավ ազգ ենք, ամբողջ աշխարհի համար լավ ենք, մենք մեզ համար լավ չենք։ Նամես որ Պարոն Սիսլյան, հայկական լեգիոնի հիմքը կարող ենք ասել, որ կամավորներն էին, այն մարդիկ, ովքեր ուզում էին իրենց հայրենիքը հետ ստանալ, փրկել, նաև դրա անմիջական մաս էր կազմում նաև Ֆրանսիան, ով այդ հարցում պետք է օգներ հայերիս։ Մենք արդյոք կարող ենք ասել, որ մենք խապվեցինք թուրքերի կողմից, ֆրանսիացիների կողմից, ու բոլոր նրանցից գրեթե ումոր հավատացինք եւ ումից որ ինչ-որ մի բան սպասեցինք։ Տեսեք, շատ հայերի համար էս լեգիոնական խումբերի պատմությունը մի քիչ բան է, էլի անդեսված է, չեն հասկանում ինչ է, դե այդ լեգիոնականների մեջ Ամերիկայից էլ կային, Եվրոպայից էլ կային, Արաբական աշխարհից էլ կային, ու մարդիկ շատ լավ գիտեին, հավաքվեցին, պատրաստվեցին և այլն,
Ու այս մարդկանց ուղարկելու դե իրենց հայրենիք, որ պաշտպանեն, ուղարկեցին Պաղեստին։ Այնտեղալ մարդիկ ասեցին, լավ, ընդհանուր Օսմանցիների դեմ պայքարելու համար է, ուրեմն գնանք, ուր ուզե լինի։ Հայրենիքի մոտ ենք եւ այլն եւ այլն։ Ու ինչ որ պետք է արեցին։ Իսկ Եվրոպան, ով որ օգտագործեց այդ լեգիոններին, աշխարհով մեկ բարդ պետք է ելա, նվազագույնը, ու որոշ իրավունքներ վերադարձնե։ Ու այս լեգիոնների պատերազմից հետո, աշխատանքից, զոհաբերությունից հետո, բոլորս լավ գիտենք, Կիլիկիայում ինչ կատարվեց։ Թավաճանվեցինք նորեն։ Ու այսօր ոչ մեկը չի խոսում այս մարդկանց աշխատանքի մասին։ Անդին տեսնում ես մի փոքր ինչ-որ բան, այդքան են խոսում, էլ ասելու բան չէ, էլ ինչ իրավունքներ, էլ ինչ, այսինքն, հադուցումներ եւ այլն եւ այլն։ Ու սրա այս մարդիկը ինչի արժանացան։ Ոչ մի բանի։ Էսա, մերնակիրն է, դավաճանություն, դավաճանված ենք։ Իրականում այո, տիտանական աշխատանք տարվեց, սակայն դրա վերջնարդյունքը ոչ ոք չտեսավ։ Իսկ այսօր ինչ քայլեր են ընդհանրապես արվում եւ ձեր կարծիքով ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի մենք կարողանանք այս պայքարում, որը գուցե հիմա շարունակելով ինչ-որ մի բանի հասնել։ Դե գերեւի գիտեք, արդեն մեր մոտ այսպես հոգեբանական ահա որ ժաներ վիճակ է վերջի 44 օրյա պատերազմից հետո մարդիկ ինչ որ չափով կոտրված են, շատերը չեն հասկանում, ես էլ մեջ ունեմ արդեն, բայց պետք է ձևը գտնենք, պետք է վերականգնենք ես բոլորը, ի վերջո մենք այո, եւ պայքարող ժողովուրդ ենք, եւ հաղթող ժողովուրդ ենք, ու հույսով եմ, որ կհասնենք, չէ պետք է դարվենք իմ կարծիքով քաղաքական, այսպես ասի ասավներով, ինձ ոչ մեկը դրանցից չի հետաքրքրում ընդհանրապես, ինձ հետաքրքրում է իմ հայրենիքի սահմանները, մեր զինվորը, մեր տարածքները, մեր ավագա տարածքները, Մարևմտյան Հայաստանը, Արցախը, ինձ հետաքրքրողը դա է, ու դրա հասնելու համար այսօր վերջի վերջո մեզ բախտ է վիճակվել ամենակարևորը, ունենք ազատ անկախ հայրենիք, որտեղ մենք կգրնանք հզորանալ, ստեղծագործել, աշխատել, հույսով ապրել, պաշտպանել այդ մեկը, չէ՞ որ սա մեր տունն է։ Սեփական տունդ, որ քող մտնեք, կսպանես, կսատկացնես, չէ՞, առուչկը կտրվիս, սա մեր սեփական տունն է, դերը լանք։ Ունենք սեփական տուն, որի գրեթե բակը, որը կարող ենք համարել Արցախը, ամբողջ այգին, որը կարող ենք համարել Արևմտյան Հայաստանը, Կիլիկիան, տանում են մեր ձեռքից։ Այս դեպքում միայն սեփական տանը ինչ-որ գործողություն կատարելը շատ ավելի դժվար կլինի, գուցե պետք է ինչ-որ հնար գտնել դեպի այգի գնալու եւ դեպի բակ դուրս գալու։ Ինչևէ, պարոն Սիսլյան, դուք Վան գործողության խմբապետն եք, որն էր ձեր գլխավոր գաղափարախոսությունը այնտեղ։ Հայրենիքի ազատագրումը։ Հայրենիքի ազատագրումը։ Ինչ որ հարցնում են, ինչ է քաղաքի բանակի գաղափարախոսությունը կամ նպատակները, ասում եմ, քաղաքի բանակի անունը հերիք չէ։ Հայաստանի ազատագրության հայ քաղաքի բանակ, այնտեղ դրված է մեր դրոշի վրա, ասի մեր գերբնը, Սևրի դաշնակրի քարտեզը, անշուշտ առանց մոռանալու նաև Գիլիկյան, չնայած այդ քարտեզի վրա չի գա, ես կարծում եմ, որ քարտեզը հատուկ դրված է դրա համար, քանի իրավական դաշտի վերաբերող սահմաններ են, գոնե դրանով սկսենք, բայց քաղաքի բանակի մի զգալի մասը, քանի որ արմատներով Գիլիկյայից են, չենք մոռանա Գիլիկյայի մասին նաև։ Ես միշտ հույսով եմ ու միշտ հուսադրում եմ բոլորին, որ չի մոռանան Արևմտյան Հայաստանը, չի կտրվին, չասեն, մեկ հատ հայրենիք ունենք, չենք կարող պաշտպանել, ուր մնաց Արևմտյան Հայաստան ազատագրենք, չէ, պետք է ունենանք այդ բոլորը, պետք է հավատանք այդ բոլորին։
Գուցե այսօրվա քաղաքական դաշտում դա անհնարին է թվում, սակայն իրավական դաշտում հնարավոր է փոփոխություններ մտցնել, քանի որ մենք հենց ամենաշատը հենց իրավական դաշտում ենք ուժեղ։ Պարոն Սիսլյան, ինչու գործողության անունը կնքվեց ՎԱՆ։ Ընդհանրապես գաղտնի բանակի գործողությունները կոչվում են կամ նահատակների անունով, կամ հայկական այդպես քրավյալ տարածքների և քաղաքների անունով։ Մերը կոչվեց ՎԱՆ, ու գերևի լավ էր հնչում, դրա համար դա էլ գերևի մեզ օգնեց, որ այդ գործողությունը հաջողվի, քանի այդտեղ 99%-ով մահ կար, ամեն ինչ կար, մենք էլ հույս չունենք, որ արդյոք կհասնենք մինչև վեր։ Գնում էինք ինչ-որ, անգլերեն ասեմ, ակտ կատարել, աղմուկ բարձրացնել, 4 հոգեով էլ կզոհվեինք, հայերը ինչով կօգտվեին, բայց փախտերնից այդպես փերավ, երևի մենք էլ մի քիչ ճիշտ էինք կազմակերպել։ Մենք հասանք հյուպատոսարան ներս, ստուգման գետերը անցնելով ու լիքը զենքերով, ու ինչ որ պետք էր հասցրինք, այնտեղ շատ բաներ, ասենք, նախապես կազմակերպված էր, շատ բաներ դեղում որոշվեց, կողմնորոշվեցինք, ինչը ինչպես պիտի անենք, ըստ դեպքերի, ու ամեն ինչ դեպի լավը գնաց։ Պատասխանատվություն կրել խմբի համար, չնայած նրան, որ խումբը մի քանի հոգուց է բաղկացած, դժվար չէր ձեզ համար այդ տարիքում։ Իսկապես դժվար էր, քանի որ առաջարկվեց ինձ այդ գործողությունը ղեկավարել, ժամանակ խնդրեցի կազմակերպության ղեկավարներից, որ մի քանի օր ժամանակ տվեք, մի շաբաթի չափ ժամանակ տվեք, մտածեմ։ Ու գերևի ավելի շատ, դե ես ալ երիտասարդ էի, հիմա չեմ ուզում փիլիսոփ եմ շատ, բայց գերևի այդ ժամանակ սկացումներս այդպես էին, որ ինձ մի քանի տարի փոքր երիտասարդներ պետք է տան իմ հետս, ու պատասխանատուն ես պետք է լամ, ծաներ է պատասխանատությունը, դու ինքդ անձամբ երթած մի գործողություն կատարես, դու ես քո պատասխանատուն, կարող ես գնալ։ Իսկ այս նման բաների ժամանակ պատասխանատություն կա, պիտի ճիշտ կողմնորոշվես, բայց տղեկի հետ խորհրդակցելով 2-3 օր հետո պատասխանեցինք, որ մենք համաձայնենք, օքեյ ենք, ու շատ թեթև տարին, ոչինչ, տղեկները շատ լավ էին, ամեն ինչ դեղը տեղին էր, ոնց որ ստեղծված էինք այդ գործի համար։ Եվ արդյունքը, պարոն Սիսլյան։ ՎԱՆ գործողության։ Մի փոքր խոսենք դրա մասին։ Արդյունքը, ես կասեի, նախ զինվորականորեն մենք հաջողեցինք, գերևի ցեղասպանություն ի վեր, կամ աղմկոտ այդ մեր ակտերից ի վեր, Սողոմոն Տելիրյանի և Նեմեսիս խումբի ակտերից հետո, դե ժամանակները մի քիչ ավելի խառն էր, առաջին համաշխարհային պատերազմ և այլն և այլն, այդ պրոպագանդայի այդ հնարավորությունները ավելի քիչ էին, բայց խոսվեց ինչ-որտեղ։ Իսկ մեր բարակային, ընդհանրապես մեր գործողությունները հենված են նաև պրոպագանդա անելու համար, այսինքն ուշադրություն գրավելու համար, ոչ թե խնդիրը այդ դուրք դիվանագետին անձամբ թշնամի ենք, թե ոչ, ու ես ինձ վրիժարու չեմ համարում, ես մահանչատեր եմ համարում ինձ, վրիժարու գերևի տատիկիս, պապիկիս համար, ինչ որտեղ, բայց հիմնականում մենք մահանչատեր ենք, մենք մահանչում ենք, ու մեր գործողությունների այդ բոլորի հիմքում նաև կար հայկական համայնքը վերակենդանացնել, որոնք Սպիրկում արդեն դամացկամած մարում էր, այսինքն ապրիլ 24-ից 24 երկու ժամ քնան, ատկետ ու ամեն մեկի իրա քեֆին, իրա ուրախության, իրա հանգիշին ու կյանքին, այդքան ու փակվում էր մինչև հաջորդը։ Ու ես կարծում եմ, որ սա իմ խոսքերը չեն, այս վերջերս մի քանի տարի առաջ նորից Ֆրանսիա եղա, մարդիկ կային ինձ տարեկից, իրենք պատմեցին, մի քանի տարի փոքր էին մեզ մեկ երևի, որ ես 15-16 տարեկան Ֆրանսիայում ծնված, մեծացած, երես առած մի ֆրանսացի էի, ու դա ինձ
պերավ հայկական թաշտ այդ գործողությունը։ Դա շատ լավ է, ես կարծում եմ, որ նախ զինվորական առումով ասեցի, մենք հաջողեցինք, կանի մտանք, գրավեցինք, ճիշտ է երկու վիրավոր ունեցանք, բայց 4 հոգի ողջ մնացինք, 99%-անոց մահ ունեցող գործողությամբ 4 հոգին ողջ մնացինք։ Երկրորդը ոչ մի ձևի թուրքերը մեզ չի գրցան, այդպես վիրավորել կամ խոցել ինչ-որ բանով, նույնիսկ պատանդները մերտեմ այդքան գոշ չէին, չխոսացին ոստիկանների մոտ և այլն, արխիվը ունիմ, տվյալները ունիմ, գիտեմ ինչ եմ ասում։ Երկրորդը, բացի զինվորականից, մենք հաջողցրինք նաև դատավարությունը, որը շատ մեծ քաղաքական իմաստ ուներ, այսինքն մարդիկ մեզ մտածում են, որ մենք տերորիստներ ենք, մինակտիվանակետը սպանում ենք եվանն, բայց ընդե դեսան 4 երիտասարդներ, որոնք կարող են պաշտպանել իրենք իրենց ու կարող են բացատրել ինչի համար են արել այս գործողությունները։ Անշուշտ մեր փաստաբանները շատ-շատ օգտակար եղան, քի մեծ խումբ ունեինք, առաջի մարդիկ Պատրիկ Տևեջյան, կուզում եմ անունները հիշեմ, Ռաֆի Փեշտիմալջյան, Էմիլ Ասլանյան եւ ուրիշ հայ մարդիկ ինքնակամ վոլոնտեր ձևով եկան մեզ պաշտպանելու առանց վախենալու, որ դա տերորիստ պիտի պաշտպանենք եւ այլն, դու ասում ենք մեզ մը փախնում են եւ այլն, ու շատ լավ եղավ դատավարությունը, դա երկրորդ հաղթանակն էր մեր զինվորականից հետո քաղաքական դաշտը։ Իսկ եթե Հայաստան վերադարձանք որոշ տարիներ հետո, այդ վան գործողության մասին քիրք հրատարակվեց, դատավարության սղակրությունը Գրիգոր Ջանիկյանը հեղինակներ այդ քրքին, բայց արխիվային ինչ-որ նյութ էր, ու քրքի ներկայացման ժամանակ Բեր Զեյթունցյանը դրամատուրգ ներկայեր, մի քանի էջ թերթելով ասեց, սա պետք է բեմականացվի, հա, ու 2-3 տարի հետո Արմեն Խանդիկյանի շնորհիվ բեմականացմամբ դա բեմ բարձրացավ ու նվիրվեց 2015 թվականին, այսինքն ցեղասպանությանը 100-ամյակին նվիրված մինակ քեղարվեստական աշխատանքն էր մշակութային, մինչև այսօր բեմում է, ամեն ամիս կա ու միշտ լեցուն է, ասեմ, տալիճը, ես ինչի համար եմ ասում, դա արդեն մեր վան գործողության զինվորական, քաղաքական և արդեն մշակութային հաղթանակն է, ու իմ համար ամեն անգամ գնալուց տեսնում եմ, որ դեռ մենք շարունակում ենք գործողությունը։ Իսկ պարոն Սիսիան, ինչ զգացիք այն ժամանակ, երբ արդեն կողքից էիք դիտում այն, ինչ որ ժամանակին ձեր մտքում է եղել, ինչը իմպրովիզացիայի վրա է նաև հիմնված եղել, ինչ որ չափով նախապես պլանավորված նաև, այ ինչ զգացողություն էր դա ձեզ կողքից նայելը։ Հիմա անշուշտ է, այդ դարիքը չունենք, արդեն 60-ահաց մարդ ենք, իսկապես մի քիչ ուրիշ ձևի նայում ենք այդ բոլորին, առաջինը դունք ես հարց ես տալիս, ես էի այնտեղ, ցա մեկ, երկրորդ սկսում ես ինքնաբերաբար դունք ես վերլուծել, ես ինչ քայլը որ արեցինք, այդ ժամանակ դժվար է ասել, որ շատ խելո փիլիսոփայեր ենք ու շատ մտածեր ենք, երիտասարդ ավյունով լի, այո, կողքից մենք մեզի նայելով, ուզում եմ նորից ես իմ այդ թերի մեջ մտնեմ ու ես ինձ հարցեր եմ տալիս, կարող է ես այդպես էի մտածում, այդ մեջս այդ էր հիմնականում, հիմա եմ անում, բայց այն ժամանակ երիտասարդ արյունը երում է մեջդ, առանց անունը տնում ենք, առանց մտածելու, գնում ես գործ անելու, բայց ամբողջ մեջդ ուրիշ
զգացումներն, որը այսօր է հերթով գալիս քեզ։ Ու ես այդ բոլորը փորձում եմ այսօր մեր նոր սերունդի երիտասարդներին հետ կիսվեմ։ Պարոն Սիսլյան, թերևս հենց հաջորդ հարցը ձեր ասացի շարունակությունն է, դուք ասացիք, որ դուք ձեզ վրիժառու չեք համարել, այլ համարել եք պահանջատեր։ Շատ հետաքրքիր է լինել պահանջատեր, արդյոք այսօր մեր երիտասարդությունը Հայաստանի Հանրապետությունում ապրող, այստեղից դուրս ապրող ունեն այդ պահանջատիրության զգացումը։ Ճիշտ ասեմ, շատ եմ շփվում երիտասարդների հետ, ինչպես ասացի, ու տեսնում եմ այդ մեկը, մի քիչ էլ բակասները ես եմ լրացնում, իմ չափով, ես իմ բարդականությունը անում եմ, ու միշտ մտածում եմ և հորդորում եմ մեր բոլոր ընկերներին, նույնիսկ Արցախյան ազատամարտի լիքը մարդիկներին, որոնք մնացել են մաքուր, երիտասարդները շատ չփվեն, ու իրենց փորձը, իրենց զգացումները փոխանցեն այդ երիտասարդներին, սա պետք է, ոչ թե նստին պատմեն, ոնց որ հոլիվուդյան կինո լա գրակեցի, կտրեցի, փշրեցի, այդ արեցի, այդ արեցի, ավելի լավ է պատմեն իրենք ինչ նպատակով և ինչ են զգացել այդ գործողությունների ժամանակ, սա է կարևորը իմ համար։ Հիմա փորձում եմ, ինչպես ասացի, փորձում եմ և այո, մենք լավ սերունդ ունենք և միշտ ես հույսով եմ։ Թերևս գաղտնի բանակի գործողությունների հաջողության հիմքն էլ կարող ենք ասել նաև, որ ամեն ինչը գաղտնիության մեջ էր։ Այսօր, եթե վերլուծենք մեր Հայաստանի Հանրապետության բանակը, արդյոք ամեն ինչ գաղտնիության սկզբունքի վրա է հիմնված և շատ չի այդ, այսպես ասած, հասարակությանը տեղյակ պահելու, այդ ինֆորմացիան հասցնելու տարբեր ուղիները, որտեղ ենք մենք այս պարագայում սխալվում։ Այսօրվա մեր բանակը դժբախտաբար այն չէ, ինչ որ մենք երազում ենք տեսնել, բայց պետք է ամեն ինչ անենք, որ այդ բանակը վերականգնվի, ու ես այս ժողովրդի վրա, մարդկանց վրա զարմանում եմ, նույնիսկ քաղաքական դաշտում, ամեն մարդու գործը չէ, հեռուստացույցով մեկը ինչ-որ բան է խոսում, օրինակ ես մի տեղ հարցազրույց եմ տալիս, ու գալիս են չորս կողմից, ասում են, «Էսի էսպես պիտի ասեր, էդի էդպես պիտի ասեր», ընկեր ջան, ես իմ կարծիքը ունիմ, ես իմ տեսակետը ունիմ, ես գիտեմ ինչ պիտի ասեմ և ինչի համար, ինչ հաշիվներով, ամեն բարակայի ես մեր բանակը ուղղակի հույս ունեմ, որ կվերականգնվի, մենք պայքարող ժողովուրդ ենք, ասեմ, մեր զինվորները հրաշալի զինվորներ են, 18 տարեկան զինվորը, և որ գնում է խրամատի մեջ նստում է, և ավելի շատ ոչ թե զինվորի պատրաստվածությունն է իրեն ընդեղ տանում, այլ իր հայրենիքի պաշտպանությունը, իր գիտակցությունը, դա մեծ բան է, դա հսկայական բան է։ Ես կարծում եմ, որ եվ այդ հոգեկան իրավիճակը, եվ այդ բոլորը կվերականգնվին և ավելի շատ այսպես հպարտությամբ կգնանք երապլուր, ոչ թե գլուխը կախ, ինչ-որ այսօր արվում է։ Ինչու է, պարոն Սիսլյան, որ բանակը չի ապահովում անվտանգությունը այնպես, ինչպես որ մենք ենք ուզում։ Գիտեք ինչ է, մարդիկ իսկապես բանակը ամեն ինչ իրավունք չունի բացահայտ ասելու, նույնիսկ քաղաքական դաշտում քաղաքական մարդը ամեն ինչ ասելու իրավունք չունի, բայց այստեղ մի հատ հետաքրքիր բայց կա, դա չի նշանակում, որ ժողովրդին պետք է խաբես, դա սխալ է, ինչպես որ այդ պատրոն դավո է, ինչ է եվ այն, այդ զենքի պատմությունները, այդ կապիկությունները պետք չեն այս ժողովրդին, պատրոն դավոն զենք է ծախել, խապեր է, այդ չի խապեիք, չէ ստուկեցիք այդ զենքերը, այդ խաղերը ես չեմ ուզում ժողովրդին հրամցնեն և կտրեն մարդուն, բոլորն էլ մեղավոր են։ Ու երկրորդ հատիրը, այո, բանակը կարույց է, որ պիտի ունենա իր գաղտնիությունը, ունակ
Ժողովուրդը սպասում է։ Է, պետք է մեզ դեղյակ բայեն, այսքան զենք արենք, այսքան զենք չարենք, եւ այլն։ Ոչ, այդպես չէ։ Այո, հարգ ենք վճարում բանակը պահելու համար, եւ այլն, եւ այլն, իրավունքներ ունենք։ Ուցե դա վստահության պակասից է, պարոն Սիսիան։ Ամեն ինչի պակաս։ Ես մեկ բառով ասեմ, 30 տարի է անկախացեր ենք, բայց պետություն չի դարանք դեր։ Դժբախտաբար։ Ամենավերջին քաղաքացի են, մինչև ամենավերջին քաղաքական դեմքը, մենք պետություն չի դարձանք, սա իմ կարծիքն է։ Մենք պետականություն պիտի հարգենք, պետականություն սիրենք, իմանանք, երբ որ անցակիր է ստանում, պասպոր է ստանում հայկական, դա արժեք է, դրա արժեքը պետք է գիտնանք։ Ես իմ չափով, դուք ձեր չափով, մյուսերը իրենց չափով, ամենավերի մարդը իր չափով, իր պատասխանատվության չափով, ամեն մեկ իր բարդականությունը պետք է գիտնա։ Սա բարդականություն գիտնալ չի նշանակեր, որ վերինը ինչ անեն, ես պետք է լրեմ։ Չէ, որ երկրինդերը ես եմ, դուք եք, մենք ենք հարկ վճարողը, որ այս իշխանությունները պահպի, այսօր վաղը եւ այն իշխանությունը պահպի, ասեմ, հետո չասեն այս կոմ, այդ կոմ։ Չէ, որ մենք ենք վճարում այս բոլորի համար, չէ, որ մենք ենք վճարում, որ բանակ ունենանք, չէ, որ մենք ենք վճարում, որ մեր սահմանները ապահովը լան, ուրեմն իրավունքներ ունենք, որը պետք է իմանանք, ոչ թե խաբենք։ Պարոն Սիսլյան, լինելով Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի անդամ, բավականին լուրջ պատրաստվածություն եք անցել հենց այդ թողուբոհի միջով, եւ ինչպես հայաստանյան, այնպես էլ ամբողջ աշխարհի մասով բնականաբար ձեր կարծիքն եք հայտնում, այ օրինակ Ֆրանսիայի մասով լուրջ քաղաքականություն է տանում հայ համայնքի վրա, որպեսզի հայկական լեգիոնի մասին հարցերը փակ մնան, համայնքում ինչ որ չափով գուցե նաեւ գժտություններ լինեն, այս ամենի մասով ինչ կասեք, ինչպես կարող է հայ համայնքը Ֆրանսիայում գտնվող այս ամենի միջից դուրս գալ։ Հիմա չասեմ ինչ են անում, ինչ են անում, եկեք այսօր բանից աշխատենք, որ սա փակ չի մնա, աշխատենք, որ տարածվի։ Ես իզուր չիփերի ես քիրքը ու պատահական տեսապուկի նիստում վաճառվում է ու արի։ Չեմ կարդացել, բայց ինձ ես վերնակիրը հերիք է, սա պիտի ունենանք, ուրեմն մի տեղ հետաքրքրություն կա, այսինքն այդ գայծը կա, սա գայծ է, ու սրանից պետք է դասեր քաղենք մենք, ոչ թե գարտանք կարդալու համար, մի բան իմանալու համար, դասեր պիտի քաղենք սրանից, եւ հպարտանանք, եւ պայքարինք, եւ աշխատինք, այս մարդկանց արժե որել, այսօրվաններն էլ, երեկվաններն էլ, արդյոք արժանի չեն այս մարդիկը հարգանքի ու մեծարանքի, արժանի են, եթե սրանց արժե որեցինք, այսօրվա զինվորին ալ կարժե որենք, վաղվանին ալ կարժե որենք, արդեն արժեքներ կիմանանք։ Ամբողջությամբ համաձայն եմ ձեզ հետ, թերևս հենց այս դրական նոտայի վրա էլ ավարտենք այսօրվա մեր հարցազրույցը, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի անդամ, վան գործողության խմբապետ Վազգեն Սիսլյանի հետ։ Կհանդիպենք։